Տիկին Աջեմյան, երբ եք առաջին անգամ սիրահարվել? Ой, մանկապարտեզում, ես երևի առաջին անգամ եմ լսում, ամուսինս էլ, բայց դա եղել է մանկապարտեզում։ Ես պարզապես շատ սիրում էի իմ ընկերոջը, որի հետ ամենուր հանդիպում էի։ Ես չգիտեմ դա սիրահարվածություն էր թե չէ, բայց նա տղա էր։ Ամենասիրելի ճաշատեսակը, որ պատրաստում եք ամեն օր։ Ամեն օր չէի ասի, բայց կան ճաշատեսակներ, որոնք շատ սիրում եմ պատրաստել, դա բորշն է, եւ աղցաններ եմ շատ պատրաստում ամեն օր։ Ընտանիք թե աշխատանք։ Երկուսն էլ։ Ինչ գույն ունի քաղաքականությունը։ Կապույտ։ Ոչ որ սիրում եք կրել։ Այս սպորտայինը, բայց միշտ չի որ հաջողվում է։ Որ երկրում կցանկանայիք ապրել, մի կողմ եք թողնում Հայաստանը։ Ой, երևի Անգլիայում։ Երազանք, որն այդպես էլ անկատար է մնում։ Ես իհարկե դա չգիտեմ ինչքանով էր երազանք, բայց փոքր ժամանակ երազում էի մեծ դաշնակահարուհի դառնալ, հետո փոխեցի, այնպես չի որ ես դրանից վատ եմ զգում, բայց դա իմ մանկության երազանքն է եղել։ Սխալ, որի մասին միշտ վախենում եք բարձրաձայնել։ Ես նույնիսկ չեմ վախեցել եւ բարձրաձայնել եմ, դա այն է, որ ես մեկ երեխա ունեմ, ես պիտի շատ երեխաներ ունենայի։